Իմ սիրելի աշակերտներ ոգջույն, շարունակենք կատարել մաթեմատիկայի 2-րդ դասագրքի առաջադրանքները։ Ուշադրություն դարձրեք H120-ի 495 առաջադրանքին։ Առաջադրանքը պահանջում է գտնել նշված թվերի a՝ տարբերությունը, b՝ գումարը, արտադրյալը կանորթը։ Դժվար չէ կը քըրահել, ինչ է նշանակում տարբերությունը նվազելի, հանելի, տարբերություն։ Հետևաբար տարբերությունը դա հանման գործողությունն է։ Ուշադիր եղեք եւ կրկնեք ինձ հետ միասին։ Նվազելի, հանելի, տարբերություն։ Հետևաբար տարբերությունը հան, հանման գործողությունն է։ Գումարը, կարծում եմ, սա ոչ մի دشվալություն չի առաջացնի, դա գումարման գործողությունն է։ Հիշենք բաղադրիչները՝ գումարելի, գումարելի, գումար գ արտադրյալը արտադրիչ արտադրիչ արտադրյալ հետեւաբար արտադրյալը դա բազմապատկման գործողություն է եւ կգտնենք ուշադրություն դարձնել քանորթը հասկացության վրա որովհետեւ քանորթ նշանակում է բաժանում գործողություն բաժանելի բաժանարար քանորթ Կկատարեք առաջադրանքները, խնդրում եմ ցանկալի է, որ հանման եւ գումարման գործողությունները կատարեք սյունակով։ Այժմ կխնդրեմ ուշադրություն դարձնել էջ 121-ի 499 վարժությունը։ Վարժությունը պահանջում է նշել գործողությունների կատարման հերթականությունը եւ հաշվել արտացան արժեքը։ Այս վարժությունը մի փոքր Տարբեր է մեរ նախորդ կատարած վարժություններից նրանով, որ բառնակումը երկու բարձակարգ գործողություն։ Ինչպես պետք է կատարել այս դեպքում։ Այն բարձրակարգ գործողությունը, որը կանգնած է արձևում, կկատարենք առաջին հարցով։ Երկրորդ բարձրակարգ գործողությունը բաժանումը կկատարենք երկրորդ հարցով։ Դե իսկ հանման գործողությունը կկատարենք երրորդ հարցով։ Ուշադրություն դարձրեք։ Բոլորովին կապ չունի։ Բարձակար գործողություններից, որը կլինի արժчевում։ Որը արժчевում է, նա էլ կատարվում է առաջին հարցով։ Եթե փակագծեր չեն ունենար կոմարտայությունները, առաջնահերթ կատարվում են բարձակար գործողությունները, ապա հանման եւ գումարման գործողությունները ըստ հերթականության։ Գարցում եմ, դժվարություն չի առաջացնի շարունակել ինքնուրույն։ Միասին լոծենք։ 500 խնդիրը Աննը որոշել է պատրաստել 3 բաժին գաթա, սակայն նա ունի միայն 3 ձու։ 3 ձու = 1 բաժին գաթայի համար։ Խնդիրը պահանջում է գտնել, թե եվս քանի ձու է անհրաժեշտ, որպեսզի Աննը պատրաստի 3 բաժին գաթան։ Այս խնդիրը կարելի համարոտագրել հետևյալ կերպ. 1 բաժին գաթա = 3 ձու, 3 բաժին գաթա =? ձու։ Պետք է եւս հարցական ծու։ Խնդրի նկարից ելևում է երեք բաժին գաթան եւ թե քանի ծու ունի աննան եւ որքանը դեռ պետք։ Դրա համար падկերացնում ենք թե պետք է պատրաստել երեք գաթա յուրաքանչյուրի համար երեք ծու։ Խնդրի առաջին հարցից ելևում է թե քանի ծու է անհրաժեշտ աննային երեք բաժին գաթա պատրաստելու համար։ Եվ քանի որ մենք արդեն խնդրի պայմանից գիտենք, որ նա ուներ 3 ձու, պետք է 9-ից հանել 3 ձուն, որբ xsi տեսնենք, թե եւս քանի ձու է պահանջվում նրան։ Ստացվում է 6 ձու։ Քանի որ խնդիրը երկարցանի է, կարելի է լուծել երկրորդ եղանակով։ 3 * 3 - 3 = 6 ձու։ Պատասխան՝ 6 ձու։ Մյասին լուծենք նաև 501 խնդրի բ տարբերակը։ Մի ամանում կա 12 լիտր հյութ, միուսում 15։ Քանի 3 լիտրանոց տարողությամ բանկա է անհրաժեշտ, ա թե հյութը տեղավորելու համար։ Մենք ունենք երկու աման։ Առաջին ամանում 12 լիտր, երկրորդ ամանում 15 լիտր։ Երկու ամանների հյութերը միասին պետք է տեղավորել 3 լիտրանոց բանկաների մեջ։ Խնդիրը պահանջում է գտնել բանկաների քանակը, թե քանի բանկա է անհրաժեշտ։ Ինչպես հիշում եք, միասինի նշանը նշանակում է գումարման գործողություն։ Այդ է պատճառը, որ առաջին հարցով մենք 12 լիտրին գումարում ենք 15 լիտր, որը իմանանք։ Ընդհանուր քանի լիտր հյութ կա երկու ամաներում միասին։ 27 լիտր։ Ապա քանի որ մայրիկը պետք է 27 լիտր հյութը լցնի 3 լիտրանոց բանկաների մեջ հետեւաբար 27-ը պետք է հավասարապես բաժանել 3-ի եւ տեսնել թե քանի բանկա արաժեշտ կլինի 9 փակագծում գրում ենք բանկա որտեղ խոսքը բանկաների մասին է քանի որ խնդիրը երկարցանի է այս խնդիրը եւս ունի լուծման երկրորդ եղանակ Սակայն լուծման երկրորդ եղանակը մի փոքրիկ ներփություն ունի։ Առաջին հերթին գումարման գործողությունը կատարելու համար մենք պետք է փակագծեր դնենք, որբիսի бажаնումը որպես բարձակար գործողություն կատարվի երկրորդ հարցով։ Կատարում ենք առաջինը գումարման գործողությունը, ապա բաժանումն։ Եվ նորից ստանում ենք 9 բանկա։ Կխնդրեմ ուշադիր լինել եւ պատասխանը անպայման նշել։ Իմ սիրելի աշակերտներ, այսօրվա համար այս քանը կընտրեմ մնացած առաջադրանքները կատարել որպես տնային աշխատանք։ Շնորհակալ եմ փոքրիկ հրաշքներ։